Տիգինայրան նոր տարվա ավանդական գաթան է պատրաստում, գաթան ավանդական բաղադրատոմսը ոչ այնքան խմորը պատրաստ է, հերթը միջուկինն է, որի մեջ տանտիրուհին բազմաթիվ հավելանյութեր է լցնում։ Երկու ճաշի գդալ յուղին, ավելացրել եմ երկու բաժակ շաքարավազ, ասեմ, հետո ավելացնում ենք անգույս և ավելացնում ենք չամիչ, ասենք, ըստ նախասիրության։ Ոչ ավանդական այս գաթայի մեջ տիգինայրան նաև կանեփը լցնում, վերջում էլ գաթան ձևավորում դրանով, այս խմորեղենին նրա հյուրերը կանեփով գաթա են ասում։ Ուրեմն, բացի չամիչից ու ունգույզից, օգտագործելու ենք կանեփ, հաճելի նա, որ հետո իսկ կանեփը ընկնում ատամի տակ, ասես կտկտամ, երեխիքս դա շատ ուրախանում են։ Բոլոր բաղադրիչները պատրաստ են, մնում է խմորեղենը վերջնական տեսքի բերվի։ Տիգինայրան կատակով ասում է, որ այս գաթան շատ հեշտ կպատրաստեն այն մայրիկները, ովքեր բարուրել են իրենց փոքրիկներին։ Գաթայի համի հարցում տանտիրուհին կասկած չունի, դրա գնահատականը հյուրերն արդեն վաղուց են տվել, բայց տեսքն էլ պակաս կարևոր չէ։ Մինչ գաթան կթխվի, տիգինայրան մի քանի գաղտնիքներ է պատմում իր խոհանոցից, ասում է, որ նոր տարվան պատրաստվում է ամբողջ տարին։ Տոնական սեղանին դրվում են ամռանն ու աշնանը պատրաստված բոլոր բարիկները, ի դեպ դրանք էլ ոչ սովորական ուտեստներ են, այնինչ չես տեսնի ավանդական ուտեստների շարքում։ Ու դառնում է նույն զեյթունի համի, նույն շատ, այսինքն, ովքեր համասեր են և ավելի շատ, ովքեր խմիչքն ու տելիքը համադրում են իրար հետ, սա շատ լավ բան։ Երեխեքը շատ սիրում են, զեյթունի հետ շատ սիրուն է սեղանի վրա։ Հոնի նման պահածոյացվում է նաև ծառի սունկը, ինչը տիգինայրան ի տարբերություն շատ տանտիրուհիների աղցանների մեջ չի օգտագործում, որովհետև ան մահական այդամը պարզապես չի ուզում փչացնել։ Պահածոների շարքում առանձնակի տեղ ունի լոլիկի հյութը, որը հատուկ ուտեստների հետ է մատուցվում։ Շատ պարզ ոչ մի բարդ բաղադրություն չունի։ Լոլիկի հյութը ու մեջը բիբար, դե հիմա ինչ անեմ, ես էլ երևանցի եմ, բիբար եմ սիրում, հյութում եմ, մեջը բիբար կա։ Ասենց դա չեմ թափահարել, որ բիբարը լավ տեսնեք, ժողջան, իսկ օգտագործելուց առաջ հետո սկսում ենք դառանը բացել, թափահարում ենք, որ ունը բացում օգտագործում ենք։ Դա որպես ըմպելիք, հա, թե սա որպես ըմպելիք, ուրեմ ամեն նոր տարուն մեր տուն այցելողների մեծ մասը գիտեմ, որ ես հատուկ խաչապուրիների տեսակավոր սարքում, որը մատուցում եմ հենց սրա հետ։ Գաթան արդեն պատրաստ է, մնում է համտեսել։ Պապիկս ասում էր, շատ իմաստով ցելացի մարդ էր, բանեցի մարդ էր, ասում էր, մի փորի ներկում ունատ պեջի, թե ուտում էր մարդ կա, երբեմը շատ դուր է գալիս ու ամաչում են երկրորդ կտոր մեզ են, դա համար մեզ մի անգամից մեծ խոշոր կտոր դնում եմ ափսի մեջ, թող իր սրտե ջիգարով ուտում։ Գաթայից բացի սեղանին համտեսելու արժանի այլ բաներ էլ կան, հատկապես զանազան չրերն ու աղանձը, որ էլի տանտիրուհին իր ձեռքով է պատրաստել։ Տաթևիկ Ճուղուրյան, Վահե Աղամյան, Լուրեր։